Հրազդանի կիրճում ամբողջությամբ կարգելվի ռեստորանների գործունեությունը։ Քաղաքապետը հանձնարարել է մշակել նախագիծը։ Բնապահպանության վարչության պետ Գևոր Քնազարյանի խոսքով կիրճը որպես բնական լանդշաֆտ ենթակա է պահպանության։ Հասկանում եք, չէ՞, որ վատ վիճական դա ու ֆիքսել ենք, որ վատ վիճակը։ Հիմա ինձ պետք է, ինձ ինչա պետք։ Ու կարծում եմ բոլորիս է պետք, էլի ինձ ասած ընդ այդ օբեկտ չունեմ, որ բանը։ Անհրաժեշտ է, որ իրան ինչ որ կարգավիճակ տանք, որ այս ու հետ ինքը այդ կարգավիճակի մեջ լինի, ոչ մի գործողություն չկարանան անեն։ Անցած շաբաթվա ընթացքում Երևանում գրանցվել է ինքնակամ շինությունների կառուցման 4 դեպք։ Քաղաքապետը հայտարարեց, որ ինքնակամ կառույցներն այլևս չեն օրինականացվում։ Զարմանում եմ, որ հələ մինչև հիմա ինքնակամ են անում մարդիկ, էլի։ Այդքան զգուշացրեցինք, տեղեկացրեցինք, որ այդ ինքնակամները այլևս չի օրինականացվելու։ Գնում են բանկից վարկ են վերցնում, չգիտեմ, ինչ որ մարդիկ իրանց բաներ են խոս տալի։ Արգելներս վստահեցնում եմ, այդ խոստումները ոչ մի բան, նա անիմաստ մի ինքնակամ շինություններ սարքեք։ Հետո պետք է ասեք, վարկենք վերցրել, սարքել ենք, չգիտենք։ Քաղաքապետը խորհրդակցության ժամանակ հայտարարեց նաև, որ իրանունից նորեր են շրջանառվում, թե ինքը զբաղված է ու փաստաթղթերը չի ստորագրում։ Նրա խոսքով դա սուտ է եւ աշխատակիցներին հորդորեց իրանունը չշահագործել։ Էլիզա Գրիգորյան, ժամը լրատվականի համար։